Բարև եւ բոլորին, ձեզ եմ ես բոմժիկ Դարսիկը ու մենք շուտով էսօր շարունակենք մեր բոմժի արկածները Minecraft-ում։ Կարոչի, զուս պրիվեցիկի բրատանչիկ, մենք մի հատ քել տենանք ինչքան դախոդ ունենք, տակ օրիշի խառնարը կոմոցող դրած տակ ստե շշերնա 100 ռուբլի։ Դա կետի լավ չի գիտես, բայց որ 100 ռուբլի, բայց շշը լավա ունենք։ Լավ անես 100 ռուբլին քեզի, հələ որ բոմժիկային չես տեսել, հա, հələ չես տեսել բոմժիկային։ Արի Ուրիշի служба նա ըղը որ ինձ կանչումա։ Հա ճիշտ է, տղեկին խնդրել է ժուրցս ворստը բասարքին չեմ հավատում։ Լուրջես դու խոսում, օրը ինչ սիրունա։ Այսի բունկեր չոքնա մեր ժողովուրդը ստեղ սարկած։ Նկա օրա, պատայնո եսիմ ինչ է սարկած։ Դուզից քնելու տեղեր, բաներ։ Նու նայ, ստեղ երկու հատ է քնելու տեղ կավելացնես, կամ վերևը սենց մի աճոգի։ Այս նկարը կարանք ստես նայ հանենք, այս նկարը նայ կարանք ստեղ տնենք, պրինցիպի։ Օ, սիրունա ըղավ։ Նե այստեղ կարաս մի հատիկի ավելացնես ինձ առանձին տեղ, բան։ Նո, զզի չխանգարեմ, էլի դու բոմժիկայա քնեք։ Ստաս բոմժիկային չես տեսա, բրատանչիկ։ Բոմժիկային տիպը, նո, քանի օրա չկա։ Հն։ Գնացելա քաղաք։ Ահա, իսկ եփ ա գալու, գիտես էդի։ Այսօր ա գալու։ Օ, օքեյ, օքեյ, շատ լավա։ Դու ոքստել սենց սիրուն պատաժ, ուրտս գրի կոմենտնեմ ձեր մտքերը սիրուն է թե չի, որը շատ սիրուն են սարքե։ Դա դաժե նավագոյնի ստիլով բանով սարքածա։ Մալադեց ապեջ, մալադեց, ռեսպեկտ ձեզի։ Տակ շովուրտս, բայց քան որ մենք մի քիչ այդքան է լավ փող չենք աշխատում, հա, ինչքան փող ունենք, օբշով 44100 ռուբլի փող կա, հա, ձեռներս։ Լավ, զուս դու աշխատի, բրատանչիկ։ Տակ, տակ քիրա շովուրտս նայք, քան որ մենք շշերի գործը, նո, էթումա, էթումա, չեմ ասի, չեմ չի եթում, բայց ինձ ես ինչ լավ ձևով չի եթում։ Ես չգիտեմ ժողովրդս ինչ պետք է անենք։ Տեքս լավ, նայ։ Հիմա քելեք մենք ենք նախ մեջ մոյկան, քելեք ենք մեջ մոյկան, կակրաս հեսա կենք աշխատավարձը ստանանք, հլը տենանք այն աշխատավարձից ինչ կախի, ոչ մեկ աշխատավարձ ինձի չի ուզում, տա ու չի տալիս։ Տեքս։ Օ, պրիվետ Ռուֆիկ, պրիվետ բրատանչիկ, պրիվետ շեֆապե, շեֆապե բարև։ Տեքս։ բարև, հա, բանը լսի, պետ ինչ են դրան ասում, իմա, կետքեր մետ նու ներս կանք էլ, ծուրտա, դու կայստումով ես, իսկ ես իմ շորը կործերի, նու պճացավելի, կարոչ է, լավ, կարջ ասեմ, իմ փողերի եպես ուզում տաս, աշխատավարս, դու դիս, ու դի, աշխատավարսի կելի, ոնց որ ասում ասկան մեզ, չեմ տա, տակ, Չո չեմ տա, այսինքն չեմ տա, դե չու արա, ոնց չեմ տա, ինձ աշխատացնես, փող չես ուզում, տաս չի հասկացա, քո աշխատավարձդ, Чем так хочешь отоварцать? Ну, чей, ծուշի աշխատավարձ չեմ ուզում, պրիսիմի իմն եմ ուզում, так что դու ինձ ցույց պարտավոր ես տալ ինձ իմ աշխատավարձը։ Ես որոշեցի եւ հասկացա, որ իմ սառը ջրով արա լվում եմ այդ ավտոները, թե ավճարն են որ քես տալիս են, ինձ թե ավճար են տալի։ Так, стоп, մի օր, ինձ ի՞նչ թե ավճար են տալի։ Ես էդի քես չպիտի տամ։ Չէ, բայց էդի այսքան չի ավճարը, բայց իրենք ավտոյի փողը ո՞նց են տալի։ Ա, տիպը, հն։ Ահա, դա կնդե, զուսնա ժուս, խոսում ընդեղ ծախում եմ, շատ լավա, շատ լավա, ինձ են տալիս, որ կարող են մտնել, ա, լուրջ ես խոսում, դզ ես, բայց լավ հասկացակ, աշխատավարձը, է, չայվոյ, չայվոյ, բայց աշխատավարձը լա, պետք հասկանում ես, աշխատավարձը լա, ինձի պետք հասկանում ես, դի ոնց որ չայվոյ, չայվոյ, ոնց ասում աշխատավարձը աշխատավարձ, հասկանում ես, դեք շտո պետի որ սա սիրուն իրա տեղը լինի միշտ, չեմ տալու, որովհետև լավ չես ա, Так что? Лав чем աշխատում? Կգաս այսօր կնայես կտենես ոնց եմ աշխատում։ Կռոկոցի լինեյ, ուզում լավ չես աշխատում։ Նե ժողովուրդս հետա քրքիրա։ Լանը մտանք մի անգամ էս գործի, տակ սնեի, քան որ ինքը ասաց որ այդտեղ кайֆեր կա, ծեր կա։ Եաքս ես էս կվեկալեմ ինձ ես փողերը ժուրսս բարձվեց էս փողերը ես էս կանենք։ Արի ես գիտեմ ինձ պետք է փողտան։ Հեն բայկեր, այսինքն ինձի պրոստը չայվը չտվեց։ Նո իհարկե էլի կռոկոցիլա որտեվ չայվը չտվեց, բայց պրինցիպի նորմալ է։ Հեսա ուրվորը ժուրսս արդեն պետք է իմ այդ հաճախորդները գան, հենց որ գազան բանը, մոյշիկը գալիս աստեղ, մի անգամ ծաղ ավտոները շուշուտ գալիս են, ըհան հետա, եկավ, եկավ, դա ավեց է, բարև ձեզ, բարի գալու, թոք, ուրա ռովի կարա, ես իչ պարկուրիստ ես դու, ես ծխկվով գետին էրա, բարև ձեզ, բարի գալուս մեր քաղաք, ուրույսի իչ բոմ մաշինը է, այո, Բարձս, բարձս, դուք ով է տաքսիս տարամ, ու, շատ լավա, շատ լավա, ձեր բանից հասկանում, դուք հայ չեք, հա, ոնց հասկացա, մեկենաս լավա, լավ, բրատ, օքեյ, բրատ,
Հա, աշկիս բան, հա, վրացի է, վրացի ես, հա, աշկիս, հա, ոնց որ զգում եմ բարբարից բանից վրաց, հա, վսե, օքե, տաքսիս տախպերք, դե դու գնեք ասեմ գումարը մուծի, ես կլվանեմ, տեվեցի, տեվեցի, տեակ շորդս նեք, հիմա ոնց ենք լվանում, վսե, տեակ, դուք ինչ է կարա կայնը նա, ես չեմ, սիրուն կլվամ, տեակ նեք, այս ենք նախ ստեղ, մետ, օպա, ստե մի քիչ զադնի ենք տալի, էհեն, տեակ, ստե մետ պոլիշները միացնում ենք, տեակ, ստե, օպա, վսե, մեացրինք շորդս, սիրուն պոլիշ ալում, ստեղ մեր մաշին կան, շատ լավա, շատ լավա, տեակ, սիրուն պոլիշ եղավ, հիմա գալիս ենք ստեղ մի հատ բաներ ենք անում իրա վրայից, տեակ, ստեղ հեսա ռիչա ջոկները, տեակ, մի քիչ սենց, իարկե, մի քիչ դժվար է, այս ավտոները կշել է, այս շանդոլիզերը, տակ, Որուշ մից ավտո յորո, հազիվ է տեղանում, վուխ, լավ ես ռիճակներ ենք նենք ժողորդս միասնում անջատում, մի անգամից, որ չորացնի ավտո մեկենան, պոլիշները դե հեղուկա չէ, ինք ընդեղ բանման ունի, դյակս մի անգամից մեջ ջուրեքը վերստենք մեր մոտ, դյակս, այսի կնստենք մենք ավտո մեկենան ու մի անգամից այստեղ կկանգնենք, նու դաժը ոտ տակտը ոտ, ու մի անգամից տեղ այս իրանք սիրունքը միացնենք, այսի սիրունքը միացնենք ու մի անգամից օպա ջուրը կլցնենք, մի անգամից, ես են որ դաժը սխալ էի անում, ստեղ լցնում, բայց պարզվեց թե պտի լցնես, որ որով սիրուն անցնի բանանի, դիակս մենակ ոնց որ լավ չլված, մի հատ էլ սենց ենք անում, էհեմ, վսյո, սիրուն սախլավացինք ավտո մեկենան, վսյո, տաքսիստ արամ, Ապեջ կարասկաս, ես այսի սիրուն կշենք ժողորդս, ոպ, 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 էհեն, սյո, ու մի անգամիս բերինք ստեղ, դիակս, բայց տեսա կանունը, օրոմ, այս ասի գրուզին մրուզին հալնելու ճոգիր, վասյա գրուզին բանը դե չգիտեմ, ո, մերսի, ինչ էլ է, տեսա, տեսաք, հա, մորացել էի հաց իմ կողմից, ո, մերսի, մերսի, օրը չայ վայ չիկի, սյուդա, մերսի բրատանչիկ, մերսի շատ, սյո, ես ձեր մեքենանը, խնդրում եմ, կշեք, գնացեք, բարի ճանապարհ, դու հիսա շուրթը ստացվում ա, սախ սիրուն ստացվում ա, մեր մոտ, հելը դաժե ես կայլը բանկ տանել, սիրուն ճոգիր, հաորնոսներով, եսի ասենք սենց մի անգամից որ դնենք, օպա, Ну, եկա փողա դառնում, որովհետև մի հատ էսենց ենք անում ժողովրդս, մի անգամից 1 2 3 4 5 5000, եսի հազարներով կայլավ եկալ, բայց եթե դու կոնենք օրը ինչ օֆտույո, դուզի ծորո, սյոշկիս 100 ուստ մարտալնելու լսի։ Լավ, հլա թո մտենակ ինչ հա։ Так, դու մի քանդի խնդրում եմ թողախ ես կքշեմ։ Քանդես, բիզնեսմեն, ես բարձ, ես բարձ, ես լասում եմ ձեզ։ Ու հորբլի դուզեց, այո, այո, լսում եմ ձեզ, ուտեն սիրում եմ ես մարդուն, են ասի լավա ավտոս, են ա, ինչ, ան, ան, եսի լվա ավտոս, ան, եսի լվա, ով, սյո, սյո, եսա կլվանանք, դու գնեսը կասրամ գումարը մուծեք, ես եսա կլվանամ, դիակ ժողորդս, որո դուզից, որո իսիշ մաշինը յորո, մաշինը վրե մինի ախպեր, դիակ, լավ կելը կսենց անենք ժողորդս, դեկ, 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 վսյո, վուխ, դեկ, մենք մս պոլիշները միասնենք, սիրուն թող պայպլ ծնի, խոպա, խոպա, ըհեմ, վսյո, հես այս ես տեղ սիրուն կլնի սախ, դավայցե, դավայցե, ըհեմ, այսի գատովը, ըհեմ, տեք նստում ենք մեջը, որ բույս ոնց են տենում ես տեղին շուշայով, բայց դես հարուսների կայֆեր նորի շել, ժորդս, խոպա, ըհեմ, կայնում ենք ստե, սյո, սախ ռիճակները սեն սխմում, սխմում ենք, սյո, ստեղ սիրուն ինքն իրա գործը անումը, սաղ ավտոմացված ա մեջ մոտ, մենք ես իր այդ գործ չունենք պրինցիպի, ու հիմա այս ենց ուղիղ կետանք, ստեղ, դվայ, դվայ, խոպա, կնգնենք այստեղ ու հետեք մի անգամից սենց կանենք ու հետեք խոպա, տակ չէ մեր ավտոմիքի շատ ընգավ գետին, այս ենց ավելի լավա, դյակ ստեղ սող կդզենք, ստեղ սող կդզենք ու մի անգամից կարանք ջուրը միացնենք, սյո, սիրուն ենց ակը մակրվի, էհեն, սյո, նու պրինցիպի մի քիչ կարանք լավ ստեղից մակրենք, սյո, որ 100% սաղ լվա, դյակ, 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 Աշկես դրա աշխատեղ աշեն աշխատողին վերցնեմ, հորա տենում ես ենի ոնց է խոսում, լավ էլը թո սպասիլ է, ես իրենք ասեմ, որը ոյց է տա, դյակս, ոյ, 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 որո, ճոգիք, ստես սխոլ էր որ ես ավտոն, դե եսի բանը էլ են, հարուսների ավտոյ ասկանում ես, ինքը շատ արագա, ես մեր պատերի բանով չի ելնում, տեակս, պարոն բան, բիզնեսմեն, ես վերջացրեցի ձեր ավտո մեքենան լվալը, պալպալում ան, չէ, մակլարենա, չէ, ես աշկիս, հա, պալպալում ա, պալպալում ա, ո, բ, տենմեք ռուրուվիք ոնց են ձեզ սիրում, ստե բաները, ես, բիզնեսմեն գագոն, ացենից արեց վապշե, նու, Ну, братанчик, чё, чаевой читались, ты чай аранс, чаевой. Ну, ярко тавел из БСД. Дря хамар есть кезик там. О, доширак не, то за все. Мерси, тарбер, ты саки доширак не рюнем. Жорто, за это киря. Так, все, давайте, гнацинг. Ох, ору, меня к часу син танк нагали.
Так, Ռուֆիկ, ես չեմ լվում ստե, չէ, ես տանկ լվող չեմ, նե, ես տես բանի չեմ մասնակցե, տանկ, մի ամիտ լվալու ստարակի արա, տանկա գալի, լուրջ ես դու խոսում, տակ, սու կայնե, լավ, օքի, պարոն ավիցեր, ես ասկանմըք պանակում ծարել եմ, այո, ճիշտա մի օր հետո պախանք, բայց դեմ, սաղ արես սիրուն, ույ յուրո, գժանության, մնում այս տանգը մտնի հարկե մեր տեղը, պարոն գեներալ, հա, գեներալա, ես ինչ ասի, վար չգիրեմ, լավ, դիոք շողուրդուս լավա մտանք, տաք ես տանգին պոլիշ պետ չի անել, տանգին մի անգամից պետքա այս ենց անել, շողուրդուս տանգին, թե չէ պոլիշ անենք, մեր պոլիշների ապարատակ պճանել, տեն ես ձից եկեք փող մուծեքը, հավսյոն դեղ փող են մուծում ժորդս, ես տեղ միասնում անջատում եմ, սիրուն սախ, սիրուն էլ նումա, չէ, բայս տանգը ավելի հեշտակշել է, ինչ խոսքան են մակլարենը, խայցա դե տանգը կամացա, չէ, խոչությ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 ու Հուկ, խոպա, բան չեմ տենում, թեմս չեմ տենում, տաք կելք սենց անենք, լավ, ես աստեից կհելնենք, Ռուֆիկ 1000 ռուբլի բողա վեկալում, իսկ ինձի 10 ռուբլի հազիվ բան են տալի, չայվոյ, նու լավ, 100 ռուբլի, բայս դեն, դիակս, խեն, վսյո, վերջ, ես սիրուն սաղ արեցի, պարոն, ինչ են քեզի ասում, ոպշմ, գեներալ, մայոր, չգիտեմ, դիակս, նու, դավոյցիմ, նի, չայվոյ չկի խոսք եք տվե, չայվոյների խատր եմ արել, Ռուֆիկը ծեցում է, ազոր ռուբլի է Ռուֆիկը ուզում, գեներալի հետ պատվով խոսիր, ճիշտ արա, գեներալի հետ պատվով խոսիր, որիս ինձ ես տալի, թե ես ում, եսով վեկալի, չէ, այսի Ռուֆիկիննա, իսկ ինձ չայվոյ չկ, թզ Ահա, նոր ուվիքն է լավ մի քիշ տվեց, լավ, պրինցիպի նորմալ է, պրինցիպի նորմալ է, վսյո, ձեզ տանգ եսի, ձյո ժորդուզ ես տղ պրինցիպի վերջացրեցի, եսօրվա համար այսքանը, էլ եսօր չենք աշխատի, վսյո, սպայսի բպրոտանչիքներ, Ինպես, վայ չէ, հաստաց սխալ եք, որ մնում այս են գեներալն ես չէ լիմի ատել, բրնի ասի պոնչիկը, պախավ պոնչիկը, դու ես սյո գնացինք իրար հետ, դեյակս, օքե, ուշկի ժողովորդ, ասա հիմա ես, սիրուն կետամ իմ լարյոք, այո, տենանք զուսը ինչ ասում, ոնց ա գործեթում, ոնց ա սաղեթում, այո, այո, տենանք ինչ է ստացում, հան զուս ոնց ա գործեթում, բրատանչիկ ոնց ա ստացում, ուրո, լովա, լովա, շատ լավա, շատ լավա, որ ես չիշ կան պողեսոշ, Ոկ, չո, բոտել, եսի, տակ մեր պեմ մեր մոտ բոտել ա, մենք ծախվենք ժորդս, էլ բիտակայան վերջ ունենք շիշ ենք մենակ ծախում, գրյոցա բոտել, այսքան շիշ անգլենիս թարգմանը, բայց ձյան կրճատ են երևի գրե, բոտել, տակ հելը արի, Հելար գոբնիք, տոշնել դրել ես ամնը, տես ինչ ես ամելը, մակրիս տեից, ես չես տեսեն բիզնես տեմ դրել մեն, տեկ կարապ դու զուսուսուս, պեջի, պեջի, մեզ իմի ոստիկան տենակ եզի բիտայով ստեմ, ինքի ծխալ կասկանա, պեջի, դու ա� Կարոչ է, ես ինչ ես ամ, ես բիզնեսը սարգում ես, հա, որ իմ գով, ոչ իմ գործ է լավետա, ոչ կո, հա, իմ աստը կոս ենց սարգելու, հեն, իմ աստը կո բոտել սարգելու, տարեն է սախալ գելի բոտելը որնարա, հեն, գոբնիկ, խելար գոբնիկ, որը ասրը փողի, որը շշերի հովոքել է, տակ զուս չուծեց ես մենակ, կո գործերը լավ էրեթում, ես էլ ասի սարգեմ, տակ ետ իմ գործը լավ էրեթում, բայց քոնը, լավ, լավ, զբաղվի, զուս արստե, զուս, արստե, եսի կաղա հատուկ ձևը ջոգիս, դու գնա աշխատանքիտ վապշիր, գնա աշխատա, եսի կաղա հատուկ հնարկեր, որ կային գողան էին ջոգիք, ժորդս, դրա մար ես ձեն չեմ, տա ես գիտեմ, որ մեր բիզնեսը ավելի բոմբը ու դու ավելի լավն
Այեմ ասում, այդ ինչ էր անունը, Վարդի, Վարդի, հա, Վարդի հետ կապնվի, անպայման մատ իմացի ինչ է աղել, եպ հագալու, թե չէ մենք ոնցոր մնացին կերկուսով, հետի կայֆը չի, դյակ ժողովուրդս, նու, ինչ ասեմ, բրտան չկյուսում, ձեր դուր նեկով ես որվով մեր սերյան, այո, գոբնիկները մենք հետո հլկը զբաղվենք, հլկարը կոմենտներում ըստ ձեզ գրեք, ինչ կարելի անել դրանց հետ, իսկ մենք այսօր, ուֆ, կգամստե, ու կհանգստանամ, դյակ շտո, Այսօր լավ գործարեցինք, լիքը փոխաշխատեցինք, դե ինչ ժողովուրդ ուսում ձեր դուր եկավ այսօրվա վիդեոն, կդրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, տակնդը վերևն է մեկի ումում ծեցում են, այս հելել եմ թվոտեների ժարդ եմ, չույն թողում որ այդ գոբնիկները պրոստը կենթանի են, լանը ժողովուրդս, բականեր.